Բարև հեռուստադիտող, ուրախ եմ հերթական հանդիպմանը։ Բավականին հետաքրքիր անհատի եմ այսօր հրավիրել իմ գողտրիկ անկյուն, դե լսած կլինեք Գրինվեյ ընկերության մասին, որի շնորհիվ յուրաքանչյուր հնարավորություն ունի հասնելու բարձունքի և հաջողության։ Այդ հաջողակներից է Գայանե Սարգսյանը, ով սիրով ընդունել է իմ զրույցի հրավերը։ Նպատակասլաց ու աշխատասեր, կենսուրախ ու եռանդով լի։ Այս բառերով կարող եմ քեզ բնութագրել, Գայա։ Կհամաձայնես? Այո, մի քանի բան էլ կավելացնեի, բայց համաձայնեմ ընդհանուր։ Ինչ կավելացնես օրինակ? Կավելացնեի նաև, որ որոշ ժամանակ առաջ ես ընդհանրապես այդպիսի մարդ չէի ու ավելի շատ ստանդարտներով ապրող էի, ի նկատի ունեմ համասարան, աշխատանք այդ ստանդարտներով է ապրում, մոտ թումո կենտրոնում է աշխատում, երբ որ մի օր լինում են, չէ, բոլորի մոտ, երբ որ հոգնած գնում ես տուն ու ասում ես, չէ, ուզում եմ կյանքս փոխեմ, ու այդպես իմ կյանքը փոխվեց, ու ինչպես շատերը, շատ ծնողները երևի չեն սիրում Instagram, ինտերնետ, հենց դրա միջոցով էլ իմ կյանքը փոխվեց։ Այսինքն սոցիալների միջոցով։ Այո, ես հիշում եմ մի անգամ զրույցում ինձ ասացիր, որ աշխատանքը քեզ համար հոբի է։ Այո, չեմ հիշի հիմա ում ասացնա, բայց վրացում եմ, եթե ուզում ես քո կյանքը վայելես, մոտավոր տենց մի բան, պետք է այնպիսի աշխատանք անես, որ քո հոբին կդառնա, այլ ոչ թե աշխատանքը, շատ մի տեսակ դժվար է հնչում, չէ՞, աշխատանք։ Իհարկե, կարծում եմ կարևոր նախապայման է հաջողության հասնելու համար, որպեսզի հոբի լինի աշխատանքը, բայց նաև համաձայնիր, որ մոտիվացիա է անհրաժեշտ սիրելի հոբիով զբաղվելու համար։ Իսկ դու սոցցանցերում բավականին ակտիվ օգտատեր ես, ինչից ես օրինակ ոքի շնչվում։ Գիտեմ, որ ամեն օր պարբերաբար հրապարակումներ ես անում էջումդ։ Այո, ճիշտ ասած, մի պահ ես որոշել եմ, որ իմ Instagram-յան էջը, ես հիմա ակտիվանում եմ հենց Instagram-յան էջս, կլինի ոչ թե ուղղակի սիրուն նկարների տեղ, որտեղ մարդիկ կմտնեն ուղղակի կտեսնեն նկար, այլ իմ ամեն մի նկար, ամեն մի գրառում պետքա լինի կարևոր օգտակար մարդկանց համար, այսինքն եթե մարդ կարդայում գրառումը, ուղղակի չի ասի, հա, ինչ որ մարդու կյանքից մի բան է, այլ հենց կամ մոտիվացիա կտա մարդու, այսինքն մի քանի տենց գրառում գրելուց ես մտածում եմ կամ պետք է մատ մոտիվացիա ստանա կամ օգտակար ինչ-որ նյութ եմ փորձում, գտնում ու ըստ իմ աուդիտորիայի այսպես արդեն շարադրում եմ ամեն ինչը։ Որ տարիքի ներկայացուցիչներն են հիմնականում քո լսարանի գերակշռող մասը, ինչու եմ հարցնում, որովհետև շատերը ցանկանում են հետաքրքիր բիզնես էջ վարել, բայց չեն կարողանում, տատանվում են այդ հարցում։ Չգիտեմ ինչից սկսել, այ ինչ առաջարկ խորհուրդ կտաս հենց սկսնակներին։ Սկսնակներին խորհուրդ կտամ երբևէ չմտածել ինչ կասեն, հատկապես արցախցիների, հատկապես հայերի համար, որովհետև հաստատ կլինեն մարդիկ, ովքեր որ կասեն, հաստատ կլինեն մարդիկ, որ իրար կուղարկեն, կքննարկեն, բայց ինչպես որ ասում են, երբ որ դու քննարկման առարկա ես, այսպես ասած, ուրեմն դու արջևում ես, այսինքն հետևից են քննարկում քեզ, դրա համար ես ընդհանրապես դրա մասին չեմ մտածում, իմ համար ճիշտ ասած մեկ է, եթե ես ինչ-որ մի բան սիրելով եմ անում, արդեն թե ով ինչ կասի, իմ համար կարևոր չէ, այսինքն ընդհանուր բոլորին խորհուրդ կտամ, որպեսզի անեք ինչ որ սիրում եք, չմտածեք ինչ կմտածեն մարդիկ, այլ նույնիսկ սխալմամբ, շատերի մենք դպրոցից սենց մի բան ունենք, որ մտածում ենք, որ ինչ-որ մի բան սխալ ենք անում, այսինքն վատ, այսինքն սխալներին մենք վատ ենք նայում, հակառակը, երբ որ սխալվում ես, պետքա ուրախանաս, որովհետև ամեն մի սխալ դա մի նոր ձեռքբերում է, դա, հա, դրա համար պետքա սխալվելով առաջ գնալ։ Ես հիմնականում իմ էջը վարում եմ ռուսերենով, մի դեպ կար, երբ որ պատերազմից հետո ես նորից սկսեցի էջս վարել, ու ինչպես բոլոր մարդիկ սկսեցին աշխատել, դա էլ իմ աշխատանք, սկսեցի էջս վարել ու տարբեր մարդիկ սկսեցին ներգրել, հատկապես մեր հայերը, Հայաստան նից, երբ որ ասում են, ինչու եք ռուսերենով խոսում, մտածում են, ինչու պատերազմի հետևանքների հետ կապ ունի, բայց չէ, ուղղակի իմ դե մենք արցախցիներս ռուսերեն ավելի լավ ենք խոսում, երևի քան գրական հայերեն։ Էջս ռուսերենով եմ վարում, որովհետև մտածում եմ, երբ որպես եւ հայերը, եւ ռուսները, այսինքն ինֆորմացիաս ավելի շատ մարդու, այսպես ասած, տեղ հասնի։ Երևի խորհուրդ կտամ այդպես, մաթիկ չամաչեն, չմտածեն ու սկսեն, այսինքն սկզբում ես հիշում եմ, ինչքան էի իմ ակցենտի վրա ուշադրություն դարձնում, մի քանի անգամ մի բանը ասում էի ջնջում, ասում էի ջնջում, հիմա նույնիսկ չեմ էլ նայում, թող մնացածները նայեն, ես իմու չեմ նայում։ Այսինքն առաջինը կարող են սկսել հենց լուսանկարով ու գրառմամբ, այնուհետև նաև տեսա տարբերակով, այդպես չէ։ Այո, իհարկե, բայց իհարկե տեսատարբերակը ավելի լավը, որովհետև մարդիկ դες այդպես ավելի լավ են ճանաչում։ Լուսանկարը մենք միշտ կարող ենք Photoshop, լուսանկարում մենք ուղակի մեր դեմքն է, այսինքն ոչ թե մեր ներքինը, այսինքն հենց դեմքն են մեր նայում, դրա համար երևի խոսել
մարդկանց հետ։ Շատ լավ, փոքրինչ շեղվենք թեմայից։ Մի փոքր անդրադառնանք ձեր ընկերությանը, որի շնորհիվ այսօր կանանց մեծամասնությունը կենցաղային հոգսերին ավելի թեթև են նայում։ 3.5 տարի առաջ է, ինչ որ որոշել եմ, որ հիմնական իմ աշխատանքը միշտ on-line կլինի, որովհետև ես ուզում եմ վերցնել իմ հեռախոսը, նոթբուք ու տեղաշարժվել որտեղ որ ուզում եմ, դա իմ ամենամեծ երազանքն է, որ ինչ որ մի տեղի հետ շատ կապված չլինեմ։ Չնայած Արցախը այնպիսի տեղ է, որ անընդհատ ձգումա չեմ կարողանում ոչ մի տեղ երկար մնամ։ Այդ ընկերությունը Greenway կազմակերպում սկսեցի աշխատել 2 տարի առաջ, մինչև պատերազմը, երբ որ հետաքրքրվել է, որովհետև շատ եմ սիրում ճանապարհորդել, ընդհանրապես մեր երկիր մոլորակը շատ եմ սիրում ու մտածում եմ, որ մենք բոլորս երկիր մոլորակին ենք պատկանում, այլ ոչ թե կոնկրետ ինչ-որ մի տեղի, ու քանի որ տվյալ կազմակերպության հենց իմաստը, գաղափարախոսությունը նրա մեջ է կայանում, որ ինչքան հնարավոր է մեր շրջակայ միջավայրը քիչ աղտոտենք, այսինքն կենդանիների պահպանումը նաև ինչու ոչ, դրա համար հետաքրքրվեցի տվյալ կազմակերպությամբ։ Հիմա կազմակերպությունը արտադրում է էկոլոգիապես մաքուր պրոդուկտներ, ինչքան հնարավոր է մարդիկ հիմնեց հերոին մնում տվյալ պրոդուկտների շնորհիվ, և ինչու ոչ այն կանայն, ովքեր որ օրինակի համար նոր մամա են դարել կամ ինչ-որ խնդիրներով, ինչ-որ պատճառներով չեն կարողանում դեռ դուրս գալ աշխատանքի, ես նաև ունեմ կանայք իմ թիմում, ովքեր որ ունեն խնդիրներ առողջական, այսինքն հնարավորություն չունեն քայլելու կամ նույնիսկ լավ խոսելու, այսինքն հնարավորություն են գրելով այդ ամեն ինչ անել, այդ մարդկանց հնարավորությունը տալիս աշխատել, ինչու ոչ իրենց, այսպես ասած, ոնց են ասում, ձեռքի գումարը վաստակելու համար։ Ձեր թիմը կոչվում է սուպերգերոյ։ Այո, դիշտեմ, բարի գործեր եք անում։ Այո, մեր իրականում հենց դրա համար էլ ես շատ եմ սիրում մարդկանց հետ շփվել, երբ որ ինձ ասում են քո հոբին որն է, ես ասում եմ շփումը, ու այդ շփումը զերածվել է աշխատանքի, ու այդ աշխատանքի միջոցով ես եկամուտ ունեմ, այսինքն ամեն ինչ իրար հետ տենց կապել եմ հոբիս, աշխատանքս, ու շատ ուրախ եմ, իրականում շատ հարկաստո, շատ եմ ուրախ, որ այդպես ստացվեց իմ կյանքում։ Մեր թիմը տարբեր բարեգործական աշխատանքներ է կատարում, օրինակ այնքան մեծա թիմը, որ հանկարծ մեկին մի բան է լինում, մենք ունենք էլ Instagram-յան էջ, հենց սուպեր հերոսների Instagram-յան էջը, եթե գրես անպայման այդ էջին, օգտատերին, ում անունը, չգիտենք ով է իրականում, սենց խաղի նման մի բան է ստացվել, ինչ որ խնդիր ունեմ, անպայման բոլորը կհավաքվեն, տվյալ մարդուն կօգնեն։ Չգիտեմ, եթե ժամանակ ունենք, կարճ պատմություն ունենք միկին, մի քիչ տխուր, բայց նաև ավարտը, այսպես ասած, իր համար լավ է, երբ որ այդ կնոջ երեխայի սրտի հետ խնդիր ուներ ու սիրտը, այսպես ասած, տվել էին ուրիշի, բիրիսատկա սերծը, չգիտեմ ոնց հայերենով ասեմ, ու այդ կինը ուզում էր գտնել այդ մարդուն, իր երեխայի սիրտը ու մեջ բաբախում է, այսպես ասած, ու մեր թիմի միջոցով էլի մենք գտանք այդ մարդուն, որովհետև այնքան սենց մի բան կա, որ ասում են, մետդ պիտի ռուկա բաժայցի, որ ում հետ ուզում ես ծանոթանաս, հաստատ 5 հոգու միջոցով կարաս հասնես տվյալ մարդուն ծանոթանալ, այդպես ստացվեց։ Ձեր թիմում կան տարբեր պետություններից անդամներ, այ հեշտ է արդյոք կապ պահել աշխարհի տարբեր անկյուններում գտնվող մարդկանց հետ։ Հեշտ է և շատ հետաքրքիր, ճիշտ ասած, քանի որ ինքս տիրապետում եմ անգլերեն լեզվին, ավելի է հեշտացնում իհարկե տարբեր մարդկանց հետ շփվելը, խորհուրդ հարցնել, օրինակ տրեյնինգ ունեինք Մոսկվայում, մի շաբաթ առաջ է այնտեղ, ու շատ շատ լավ է, երբ որ դու կարողանում ես տարբեր մակարդակի, տարբեր տիպի, իրենց առօրյան, իրենց կյանքը իհարկե մեզնից շատ է տարբերում, տվյալ մարդկանց հետ շփվել, միշտ փորձում եմ մեր Արցախներ մեջ գցել մարդկանց, շատերը չգիտեն մեր մասին, դրա մասին էլ է միշտ մարդկանց պատմում, ուրախ եմ, երբ որ մեր հայ աղջիկները այնքան իրոք աշխատասեր են, չնայած ամեն մի դժվարության, այնքան աշխատասեր են, որ մեր չաթերում, որտեղ կատարվում է հիմնական աշխատանք, այսինքն ընդհանուր թիմերի, միշտ մեր մասին խոսում են, ու դրա համար շատ եմ ուրախանում, որ աշխատասերությամբ տարբերվում ենք մնացածներից։ Փաստորեն անգլերենով եք հաղորդակցում, ես գիտեի ռուսերենով։ Չէ, ռուսերենով ենք հաղորդակցում, բայց սակայն վերջերս մենք արդեն, այսպես ասած, աշխարհն ենք գրավում, սկսել ենք աշխատել նաև Մոնակո պետությունում ուրիշ կազմակերպության հետ, դրա համար տվյալ մարդկանց հետ շփվելուց պետք է անգլերեն գոնե իմանանք։ Նոր ծանոթություններն էլ անխուսափելի են։ Հոբիս on language։ Անդրադառնանք ճանապարհորդությանը։ Որ տարիքից են սկսեցիր ճանապարհորդել։ Չեմ պատկերացնում, ինչպես կարող է մենակ մարդ ճանապարհորդել աշխարհով, եթե կարող ես բացել գաղտնիքդ։ Ճիշտն ասած, սկսեցի ճանապարհորդել, երբ որ արդեն աշխատանքի մտա ու սկսեցի գումար աշխատել, մինչև այդ, չգիտեմ, մի տեսակ ծանոթ կլինի շատ աղջիկներ, ոչ են կարողանում ծնողներին, նույնիսկ չենք էլ արտահայտում մեծ ցանկությունը, միշտ սիրում
mai ceana portel, bai, papas de hascanele, hai, tahamar, inch ceana portel, cam inch mai vahens, se ce așchate la se ce vece, inch ce carohana, cangnet, nec, ia cam arăci pe tuțun, se ta, nu, moscvaner, hajorte, iet, se ce, iet, pisit, dragre, can erasmus a cochmum, mijalot, iet, hankaz, herostat, teșteam meznaen, hankaz, se ta, kilini, ca se vor ovzuma, carohe grel, am paiman cocnem, can et pisicaz mai kepte, himna cam hajastanum, ca vor arțahe mer. Statusi pajarul ce încă roganul este online de coordonare. Ierenc așchatumen evromiuțan hai, tarbe temanereov, caz mai gătumen carch training ne, iotoria, tasoria, cam nu nici gărcar. După roges dimel, iete tvial teman, udu hama patascan mesaj tragrin, caz am văcăr, oinac ies Spania met pez gnațel, am văcăr gnațelem trainingin, gumare tan, manalu, gumare e bani tomseri gumare. Evromiuțiunea փոխհատուցումը կարծում եմ շատ մաչելի է եւ հաճելի։ Իսկ հետաքրքիր է մեր քաղաքացիները որքանով են հետաքրքրված այդ ընկերությամբ, արդյոք հետաքրքրված են։ Այո, հետաքրքրված են իհարկե, այստեղ ինչն է արդեն պետքա մենք հասկանանք ինչպես ճիշտ մարդկանց բացատրել, ինչպես ճիշտ ուղղորդել մարդկանց, որտեղ գիտես չէ ոչ բոլոր մարդիկ են պատրաստ սխալվել, ոչ բոլոր մարդիկ են պատրաստ որ չի ստացվի իրենց մոտ ու հատկապես հայերեն նույնպես եմ ասում հայրը շիրում են որ ամենի շատ արագ լինի, մի անգամից արդյունքը տեսնեն, սակայն չեն հասկանում, որ արդյունքին հասնում ես այն ժամանակ, երբ եթե համառ ես լինում։ Պետք է մի քիչ համառ լինել աշխատանքի մեջ ու հաստատ կստացվի բոլորի մոտ։ Ես էլ վստահ եմ, որ կստացվի։ Գայ, քիչ առաջ նշեցի, որ բավականին ակտիվ ես, բոլոր գիտեն դրա մասին, ինչպես ես հասցնում օրվա ընթացքում մի քանի աշխատանք կատարել ու չհոգնել, թե հոգնում ես։ Իհարկե հոգնում եմ, բայց կարևորը, որ ուրախությամբ եմ հոգնում, այսինքն հասկանում եմ, որ օրվա ընթացքում լիքը գործ հասցրեցի, ու նույնիսկ մեկ-մեկ լինում է, որ չի հերիքում օրը ու գիշերն էլ չես ուզում իհարկե աշխատել։ Այն մարդկանց, ովքեր որ իմ նման ակտիվ են կամ ուզում են մի քանի գործ իրար հետ համատեղել, իհարկե խորհուրդ կտամ մի քիչ ուսումնասիրել ժամանակի կառավարում տերմինը time management, որպեսզի ավելի ճիշտ կարողանան իրենց օրը դասավորել ու պլանավորել։ Ամեն գիշեր ես մինչև քնելս հեռախոսիս մեջ ուղղակի նշում եմ հաջորդ օրը ինչ կարևոր գործեր ունեմ, ինչ պետք է անեմ։ Ու այդ ավելի sense խաղի նման եմ վերածում իմ կյանքը, այսինքն անընդհատ այս հաստրեցի, այս մեկը չէ, ոչ է հաստրեցի, պետք է հասցնեմ անպայման, այսինքն sense ինքս իմ հետ խաղում եմ, բոլոր գործը ես որպեսի հասցնեմ, ու մի քիչ տենց չեմ ասի հենց գրքեր, բայց կան տարբեր գրքեր, ուղղակի կարող են մարդիկ Google-ում գրել time management, ժամանակի կառավարում, հասկանալ ինչպես այդ ամենը կարող են անել, բայց ծրագրեր կան տարբեր, կարող են քաշել հեռախոսի մեջ նույնիսկ, ու օրինակի համար, եթե ես աշխատում եմ ինչ-որ մի ծրագրի վրա, մի ժամ աշխատում եմ 20 րոպե, 15 րոպե հանգստանում, երաժշտություն լսնում, այդքան անընդհատ փորձում եմ իմ այսպես հիմնական անգլերենով տենց են ասում vibe-ս բարձր պահեմ, այսինքն հավեսով ամեն ինչ անել, ու երբ որ հասկանում ես, որ հոգնել ես, պետք չի ասել, չէ, չեմ վերջացրել, շարունակեմ, այլ մի քիչ քեզ հանգիստ տալ, հանգստանալ, հենց այդ հարցը ցանկացա տալ, հետաքրքիր է արդյոք տատանումներ չեն լինում դրամադրության, երբ չես ցանկանում ոչ մի բան անել։ Հաճախ էին լինում, հասկանում եմ, որ դա գերհոգնածության հետ է կապված, բայց այդ մեթոդը սկսեցի օգտագործել, այսինքն ոչ թե ինձ մինչև վերջը սենց տանել, անպայման պետք է վերջացնել, տենց չէ, այլ մի քիչ ինձ հանգիստ տալ, ու նաև ինձ որքան էլ բան լինի, ինձ հանգիստատալիս, երբ որ ես մի տեղ եմ պոկվում, թեկուս մի օրով, երկու օրով, վերջերս տենց Վրաստան էի գնացել ընկերներից հետ, գոնե այդպես, այսինքն գնում եմ, հանգստանում եմ, այդ ընթացքում փորձում եմ չաշխատել, սակայն չեմ կարողանում միտքս կառավարել ու չմտածել աշխատանքի մասին, բայց գոնե փորձում եմ չաշխատել ու մոռանալ մի պահ աշխատանքի մասին, բայց ոչ երկար, որովհետև եթե երկար ես աշխատանքից հետ գնում, արդեն դժվարա նորից վերադառնալ այդ հունի մեջ գցել քեզ, դրա համար մի քիչ հանգիստ տալ շատ ճիշտ է։ Այդ ամենի հետ մեկտեղ հասցնում ես ինքնակատարելագործում զբաղվել նաև։ Ինքնակատարելագործում է դրա մեջ համտնում, երբ որ ասեցի հոբիս, ծանոթություն, աշխատանք, նաև դա, որովհետև առանց դրա մենք չենք կարող։ Ես գիտեմ, որ ոչինչ չգիտեմ։ Դա ես միշտ այդպես եմ ասում, որովհետև անընդհատ, հատկապես հիմա 21-րդ դարում ամեն օր դու քնում ես արթնում, ինչ որ նոր պրոֆեսիա ի հայտ եկավ, ինչ որ նոր բան, այս ոնց հասցրեցին ու անընդհատ մտածում ես, որ ինչ որ մի բան չես հասցնում, սակայն դա հաճախ նաև խանգարում է, որովհետև դու չես կենտրոնանում կոնկրետ ինչ-որ մի բանի վրա,
Drama ես որոշել որ աշխատում եմ տվյալ պրոյեկտների վրա, բայց ընթացքում նաև ինքնակրթությամբ եմ զբաղվում։ Հիմա ես SMM-ն եմ ուսումնասիրում, միշտ մտածում եմ որ ինչ որ մի բան լինի, ես կարողանամ, այսպես ասած, իմ աշխատանքը իմ հետ վերցնեմ, այսինքն չմնամ առանց աշխատանքի, ինչքան էլ տխուր հնչի, հատկապես արցախցիների համար դա շատ կարևոր է ունենալ անպայման ինչ որ օնլայն աշխատանք, որպեսզի միշտ հանգիստ լինեք։ Ի դեպ կան աղջիկներ, կան նաև ովքեր չգիտեն որ ոլորտում են ցանկանում աշխատել, ինչ առաջարկ խորհուրդ կտայի նրան։ Ճիշտ ասած, հատկապես մեր թվականների, չգիտեմ, 90-ականներից հետո ովքեր որ ծնվել են, մենք մի տեսակ հանկարծակի էս, այսպես ասած, այս նոր ոլորտները, հմտությունները ի հայտ եկել։ Ես օրինակի համար Թումոյում աշխատում էի ու այնտեղ 14 ոլորտ են երեխաները ուսումնասիրում, այսինքն ես հասկանում եմ, որ երեխաները հիմա ավելի շատ բան գիտեն, քան թե ես, ինչու այդպես, դրա համար պետք չի հուսահատվել, այսինքն մենք ուղղակի մի քիչ ուրիշ թվականների ենք ծնվել, դրա համար ուղղակի հիմա ինտերնետի միջոցով նույնիսկ անվճար շատ բան կարող եք սովորել։ Իհարկե պետք հասկանալ կոնկրետ ես ինչ եմ սիրում, մեկը սիրում է օրինակ ճաշ պատրաստել, գտեք ձեզ այդ ոլորտում, կարող եք դուք ֆուդ-բլոգեր դառնալ, ինչու ոչ, հատկապես արցախյան, արցախի վրա հիմա շատերը, այսպես ասած, հետաքրքրված են շատերը, կարող եք ինչ-որ արցախյան հետաքրքիր ուտելիքներ օրինակի համար, մեկը հետաքրքրված օրինակ բլոգինգով, չգիտեմ, իմ նման ինչ-որ ինքնակրթություն, տարբեր թեմաներով, այսինքն ինչ-որ դուք սիրում եք, գտնել ձեզ դրա մեջ ու չնայած ամեն ինչի ուղղակի առաջ գնալ, կարևոր գործոնա, որպեսզի հուսահատվեք, անպայման կստացվի, ինչ թվում է չի լինում, երբ որ մարդ մի բան փորձում է, ու իր մոտ չի ստացում, հաստատ կստացվի։ Այո, շնորհակալ Գայա։ Ես էլ եմ շատ շնորհակալ։ Դե ինչ, կարծում եմ հետաքրքիր զրույց ստացվեց, սիրեք ձեզ և ժամանակ առ ժամանակ հետևեք իմ գողտրի կանգյունում հնչեցված խորհուրդներին ու թեմաներին։